Նարը դու հենց հիմա ինձ կասես ինչ ա եղել։ Նարը դու կասես ինչ էիր ժամին դրսում, ինչ էիր անում, ինչ ես լացում։ Նարը։ Նարը ինչ ես ժամին դրսում։ Դու տեսել ես Նարե ջան ժամը քանիսն է, հա։ Ինչ ես, Նարե, ինչ էիր ուզում անել, ուր էիր վազում։ Ոչ մի բան էլ չի եղել։ Ուղղակի դուրս է եկել, տեղ էի գնում։ Նարե, ուր էիր գնում այս ժամին, կանգար էիր գնում, ավտոբուս էիր սպասում, Նարե, ինչ էիր անում դրսում այս ժամին, որոշել ես լուսաբացը դիմավորես, հա Նարե։ Նարե ջան, խնդրում եմ ինձ ասա, լավ։ Լավ, Նարե։ Եթե չես ուզում ինձ ոչինչ ասես, ուրեմն ես քեզ հենց հիմա տուն եմ տանում։ Ինչը չէ, Նարե, որոշել ես դրսում մնաս այս ժամին։ Ինչ ես եկել։ Քո ինչ գործն է։ Ես ինչ եմ անում, ուրեմն գնում։ Հա։ Կարո՞ղ ես պատասխանես։ Ես էլ չգիտեմ։ Ես կարամ իմ անամ ինչ ես ինձ անդհատ հետևում, ինչ գործ ունես իմ հետ։ Դո խոսեմ, լավ, ես ընդամենը հարցիտ կպատասխանեմ։ Չեմ ուզում, ինձ հիմա տոնդար, դու էլ գնա վաղ նշան ձեքը տա, այդ գործերը զբաղ։ Նարե, ինձ մոտ ամեն ինչ խառնվել է իրար, ես կորցրել եմ ինձ, ես ուզում խոսեմ քեզ հետ, ուզում եմ, որ հասկանամ ինչ ա կատարվում ինձ հետ, խառնվել եմ իրար շատ ու այսինքն չգիտեմ ինչ ա կատարվում ինձ հետ, որովհետև… Եթե մի բառ ասես, իջնում եմ մեքենայից։ Լավ, Նարե։ Տոն։ Արագ ես վարում, Արտուր։ Ուզում ես շուտ հարցես, չէ՞, տոն։ Նարե։ Արտուր, կամաց։ Դե բռնվի Նարե։ Արտուր, կամաց, ասում եմ։ Տուն են գնում, Նարե, տուն, շատ արագ։ Սենց չի լինի, հիմա էլ մաման ուր գնաց, ես ինչ անեմ։ Լուսինե, գժվեցի, դու ուր ես գնում։ Հորքուր, բա ինչ անեմ։ Այ կան։ Նարեն, չկա։ Մամ ջան, խնդրում եմ հանգստացի, Նարեն շատ հեռու գնացած չի լինի, հա։ Հեսա կգա։ Ինձ թվում էր, որ հեռու չի գնացել, կարծում էի նույնիսկ Բաքում կանգնած է, օրաքուրը, ասա դե հիմա ինչի թողեցիր, որ դուրս գա, Մի ռոպե Արմինե, քեզ թվում ա Նարեն մեզ լսեց, մենք չտեսանք, թե ոնց դուրս է… Նարից վերջացրու, սիրտ չունեմ, վերջացրու… Մամ, ես քեզ խնդրում եմ հանգստացի… Ուրա հիմա, ուրա… Հեսա կգա էլի, մամ ջան, խնդրում եմ, մեր գրոպե սպասի… Սպասում եմ… Անջատելա։ Մամ, չգիտեմ, խնդրում եմ… Ոչ մի բան չի եղել, ուղղակի չգիտեմ, էլի կգա։ Ամեն ինչ խառնվեց իրար, մեր տանը ամեն ինչ ունից դուրս ա եկել, առաջ երբեք Նարեն այսպիսի բան չեր անի, Նարեն իրան հեչ նման չի… Վայ Տեր Աստված, վայ Տեր Աստված, վայ Տեր Աստված, վայ Տեր Աստված, մի բան պատահած չլինի։ Հիմա կարաս վատանաս։ Ինչ անենք,
Մի բան ասա, իմա, մի բան ասա։ Ինչ ասեմ, հա՞, չգիտեմ, Լուսինե, մի բան ասա։ Հանկարծ մի փորձանք չպեսի։ Սուս, սուս։ Քուրին, չես խոսում։ Հավես չանհանգստան, նա հետաքրքիր մարդիկ է։ Չանհանգստացի, բայց եթե կարելի է քո սենյակում ու առանձին։ Ավելի խնդրում եմ։ Ուղակի դուք ոչ ոք իմ կարիքը այստեղ չունի, սրանը բացարձակապես։ Մամ, խնդրում եմ։ Ոչ դու, ոչ Նարեն։ Նարեն նեղ բաց է։ Մտքով չի անցնում, որ ես ձեր կարիքը գուցե ունեմ։ Գուցե ես ուզում եմ ձեր համար կարևոր լինեմ։ Ինչ ասեցի, ինչ ասեցի, որ գնաց։ Գուցե ես ուզում եմ, որ դուք ինձ առաջվա նման սիրեք։ Լուս, Նարեն կգաչե։ Լավ, Արմինե, հանգստացիր, հանգստացիր, մենք Նարեին կգտնենք։ Խնդրում եմ, վերջացրու, ես քեզ շատ եմ խնդրում, վերջացրու, մի խոսի, վերջացրու։ Իսկ եթե Գրիգորյանի տունը գնացել, ինչ անեմ, զանգեմ Սաշին։ Իսկ եթե այնտեղ չլինի, ինչ եմ ասելու։ Խիրուր գնաց երեկ ժամին Նարե։ Եթե Գրիգորյանի տունը գնացել, այդ հաստատ մամային դուր չի գա, հաստատ։ Սրանց հետո ոչինչ էլ չեմ ասի։ Բաղա կամոց կշես։ Բաղով մեկ-մեկ դիմացը տնայես, որ կշում ես։